Ես գիտեմ ուղարկի քո կյանքի ամենաբարի հրեշտակին, նրան ով ամենալուսավոր տեղ ունի քո սրտում, որի ներկայությունը քեզ բերում է խաղաղություն ու վստահություն, ով իր սիրով ու ջերմությամբ դարձել է քո կյանքի իրական հենարանը, ու իրեն ասա. Դե արի քեզ ամուր գրկեմ, քույրս, իմ սրտում քեզ անվերջ պահեմ, լույսս, թե լինեն քո աչքերը թաց, թե լինես տխուր հանկարծ, քեզ սպասում եմ գիրկս բաց, դե արի քեզ ամուր գրկեմ, թանկս, քեզ համար ես կտամ անգամ կյանքս, թող լինի քո անունը ինձ, ողջ կյանքում թանկ ուղեկից, չեմ հանի քեզ իմ սրտից,